Մարտի 3-ի առավել ուշագրավ իրադարձություններն է ամփոփում լոռի հեռուստաընկերության մունետիկ լրացվական թողարկումը, ստուդիայում աշխատում է Հրայր Հակոբյանը, բարև ձեզ։ Հայաստանի Հանրապետության են զորամասի մարտական դիրքում ինժեներական աշխատանքներ կատարելիս տեղի է ունեցել պայթուցիկ սարքի պայթյուն, ինչի հետևանքով ինժեներական աշխատանքներ կատարող 3 զինծառայողներ ստացել են տարբեր աստիճանի բեկորային մարմնական վնասվածքներ և տեղափոխվել հոսպիտալ։ Արմենպրեսին տեղեկացրել են Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեից, դեպքի առթիվ հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Շարունակում ենք թողարկում ազատության հրապարակում, շարունակվում է օրեր առաջ մեկնարկած նստացույցը ի պաշտպանություն հացբերողի, նստացույցի մասնակիցներին սակայն սպառնում են։ Նստացույցի մասնակիցների ծնողներին են զանգում հանգստացնում, սպառնում են, որ աշխատանքից ազատեն։ Ինչ-որ մեկի բարեկամին են վերման ենթարկում բաժին, ասում են մինչև չգաք չներկայանաք, ու չասեք, որ ցույցերին էլ երբեք չեք մասնակցի ու սենց բաների մեջ չեք լինի, ազատ չեն կարծակի, տենց նման լիքի բաներ։ Երեխաներին են դասից հանում, տանում են բաժին, զրույցներ են ունենում նրանց հետ, վախեցնում են, ասում են հաջորդ անգամ եթե գնաք եւ մասնակցեք նստացույցին, լավ չի լինի ձեր համար, ձեր կյանքն եք կործանում, գնում եք, կռիվներ կլինեն, ինվալիդ կդառնաք եւ նմանատիպ բաներ։ Երեխեքին են հետապնդում տուն գնալուց մեքենաներով, համալսարան գնալուց, քաղաքում շրջելու։ Անգամ մեր երեխաներից մեկի հետ համալսարան են գնացել, ճաշարանում են հետևել, միջանցքում են կանգնել աստիճաններին։ Մենք սովորում ենք, հասնում ենք եւ գնանք համալսարան եւ գանք էստեղ, իսկ ովքեր որ չեն սովորում, ստեղ են։ Հերթափոխով իրար օգնում են։ Համատեղվում է, էլի ամեն ինչը։ Այնպես չի, որ նստացույցի պատճառով մենք դասերից ետ ենք մնում, չկա նմանը։ Հետո մեր երեխաներից մեկին էին ճանապարհին կանգնել եւ ասել, վերջին անգամ ենք զգուշացնում, եթե գաս այստեղ, լավ չի լինի քո համար։ Երեխա ունենք, որի ծնողները արտերկրում են գտնվում, սպառնացել էին, որ նրանց հետախուզում կանցկացնեն եւ նրանք ստիպված կլինեն վերադառնալ Հայաստան։ Նստացույցի երրորդ գիշերը, ուրեմն հրապարակից անչափահաս մարդ ուշ էր ամբողջ գիշեր չէր մնալու, ժամը 3-ի սահմաններում տուն պիտի գնար։ Օպերայից երբ որ դուրս եկավ, դեպի վերև քայլեց, իր հետևից քաղաքացիական հագուստով ոստիկանները գնացին, հասկացել էր, վազեց, հետևից վազեցին, բայց չկարացան, ուրեմն հետևում են շատ ինստիտուտներում։ Սպառնում են, տան են օրերով, պահեն բաժնում, դատա, որ դատա հասնում, չհասնի կդատենք, ուրիշ գործով ձեզ կդատենք, դի ներկա չլինեք է ցույցերին, թե չապասներին, թե անչապասներին, չի թույլատրվում, անձամբ ինձ հենց ասել են, որ կդատեն ինձ, եթե ես ընդելի լինեմ, բանը ծեծելով կտանեմ բաժին, օրերով բաժ չեն թողելու, վերջում կդատեն։ Դա երբ է եղել, կոնկրետ ով է ասել։ Կոնկրետ անունը չեմ հիշում ոստիկանի, գիշերը եկան, ազգանունս հարցրեցին, ինչ բանը, դեմքս արդեն գիտեին, անունս էլ էին արդեն իմացել, ազգանունս մենակ հարցրեցին, մյուս օրը կանչեցին բաժին ինձ արդեն։ Ճիշտ ասեցին կգանք ձեր տուն, բարեկամներիս տներն են գնացել, որ իմանան կոնկրետ որտեղ եմ, իրանք եկել էին մեր տուն, ասեց ծնողդ, եթե թույլ տալի, կարաս գնաս, ես ասեցի գնալու եմ, ով ինձի թույլ տա, չտա գնալու եմ, բա արդեն քեզի ուրեմն ընդ տեսանք, կդատենք, ծնողս ասեց, որ ինքը համաձայնա ես լիներ կա լինեմ, բա կապ չունի, իրան չի թույլատրում, դատ կա, իրան կդատենք։ Ձեր ծնողները տեղյակ են, որ դուք այստեղ եք, նստացույց եք իրականացնում մի քանի օր շարունակ եւ թույլ տալիս են ձեզ, կամ դուք ձեր կամքով եք եկել այստեղ մասնակցում եք, ձեր ծնողների մոտեցումը նաեւ ինչպիսին է։ Իմ ծնողը կողմա գալիս է, գիշերները մնում է հետս մի քիչ, հետո ճանապարհում եմ տուն, ճիշտ է, ես մնում եմ գիշերները։ Եվ վերջում ենք լավ բանի համար ենք դուրս եկել եւ դեմ լինելու պատճառ չեմ տեսնում ես, բնականաբար մենք դուրս ենք եկել հանուն մարդու կյանքի եւ ազատության, եւ ցանկացած գիտակցող մարդ, գիտակից մարդ հասկանում է, որ մենք լավ բանի համար ենք դուրս եկել։ Ճիշտ է, մի քիչ անհանգստանում են ցրտի, մրսելու, հիվանդ ուտանալու համար, բայց կդիմանանք, ինչ չի եղել։ Դուք կարծում եք, որ ձեր այս նստացույցը հաջողություն կունենա, կկարողանա՞ք ինչ-որ կերպ օգտակար լինել Արթուր Սարգսյանին։ Մենք վստահ ենք, որ հաղթելու ենք։
Համենայն դեպս անտարբերությունից, անգործությունից ավելի լավ է դուրս գալ, ինչ որ մի բան, չնչին գոնե ինչ որ մի բան անել, քան տուն նստել եւ ոչինչ չանել։ Եթե հաղթելու չլինեինք, հաստատ չէին գալու բոլորով ստեղ նստեինք ու ասենք հոբիտ ասած ուսուսի տված կրվեինք պետության դեմ։ Միշտ հույս եւ հավատ կա հաղթելու, բայց պարտադիր չի իմանանք 100%-անոց հաղթելու ենք, դրա համար գանք։ Բնականաբար որ գալիս ենք, հույսը եւ հավատը 100%-անոց է, բայց երբ որ իշտում ենք իրականություն ռեալ ենք նայում, միգուցե հաղթելու շանսերն ավելի քիչ են, քան 100%-ը, բայց դա չի նշանակում, եթե չկա 100%-անոց հաղթելու հնարավորություն, ուրեմն պիտի ոչինչ չանենք։ Եթե կա գործանելու պայքարելու գործանելու դեպքում 1% շանս, այդ 1%-ի հետևից ես պետք է գրկենք այդ 1%-ը ու գնանք այդ 1%-ի հետևից, որն էլ ժամանակի ընթացքում ծնելու է 100%-ը։ Միգուցե այսինչ մի բանով չէ, այս 3-4 տարի հաղման տարկյալների համար պայքարում ենք, անընդհատ քայլեր ենք անում, պայքարում ենք 100% նվիրումով, հավատով, հստակությամբ, հույսով, բայց ոչ եղա որ հաղթեցինք, բայց այդ չի նշանակում, որ դա դրսում ենք եւ ի վերջո այդ ամեն ինչ իր հաղթական արդյունքի է տալու։ Միգուցե հաղման տարկյալները ոչ մեր ճնշման բազատ արձակվեն, այլ թեկուզ ժամկետը լրան ազատ արձակվեն, դա միևնույն է մեր պայքարը, այդ ասենք 5, 6, 7 տարիների մեկ այլ տեղ դրսևորվելու է, մեկ այլ արդյունքի է հանգեցնելու։ Դրա համար պարտադիր չի նայենք հաղթելու ենք, չենք, կարևորը մենք խճի առաջ մաքուր լինենք, կարևորը մեր հերոսների համար ինչ որ բան փորձենք անել, ընդհանրապես այդ անտարբերությունից զատ փորձենք քայլով գործողությամբ ապացուցել մեր նվիրումը հայնիկի հերոսների նկատմամբ։ Կան մարդիկ, ովքեր գալիս են, ձեզ իրենց օգնությունն են առաջարկում, հա տեսնելով, որ այստեղ օրեր շարունակ նստածուց եք իրականացնում։ Սնունդով, ֆինանսապես, ազյալներով, նմանատիպ բաներով աջակցություն ցույց են տալիս, ես ֆինանսական փոքրիկ հաշվետություն կգնեմ այսօր էջից, այսօրերի ընթացքում ովքեր են մեզ գումար փոխանցել եւ ինչ շապի գումար են փոխանցել, ինչպես են օգտագործել գումարը եւ մնացորդը ինչպես է օգտագործվել, միգուցե այսօր վաղը բաստող են, բայց գումարները կան։ Գումարները կան, այդ գումարները ինչ պետք է անենք, կփորձենք իհարկե նախև առաջ հետ ուղարկել այն մարդկանց, ովքեր որ ուղարկել են, բայց եթե նրանք հրաժարվեն, ոնց որ ես արդեն մի հոգու խնդրեցի երի, որ հետ են ուղարկել, էլ ոնց հասկացա, որ շուտ կվերջանան երևի կազատեն, ասես չէ, դու կպահես, դու կորոշես, թե ինչ ես անում, մենք կհայտարենք, թե ինչ ենք անում, մեր պայքարն է այսուհետ, սա պետքա օրինակ դառնա, որ մի քաղաքացին, եթե ենթադրեն քաղաքան տարկյալը հացադուլը հայտարարում բանտում, մենք պետք է դրսից աջակցություն հայտարենք նաև նրան։ Սա պետք է օրինակ դառնա բոլորի համար, յուրաքանչյուր մարդ պետք է դուրս գա ու պայքարի սեփական խոսքերը գործի վերածելով։ Իսկ գիշերն ինչպես է կարողանում անցկացնել այստեղ։ Միասնաբար կարողանում ենք հաղթահարել այդ ցուրտը, ասենց պարկում ենք ստեղ, ընդեղ սիրուն մարդիկ քայլում ենք, բաներ իրենց վերածվում են, շատ սիրուն գեղեցիկ ջերմ, հաճելի մթնոլորտ, իհարկե չենք մոռանում ինչի համար է մեր պայքարը, չենք կորցնում մեր զգոնությունը եւ ինքնին կարողանում ենք այդ ցուրտը հաղթարել։ Ճիշտ է, մրսում ենք, սառում ենք, բայց երբ որ հիշում ենք ինչի համար է գաղափարը, որն է, միանգամից մեզ ստիպում ենք, որ մենք միանգամից մոռանում ենք ցուրտը, ինչա որ մենք պետք է ամուն լինենք։ Հատկանշական արդեն այս օրերի 5 օրերի ընթացքում 4 գիշերվա ընթացքում ընդհանուր առմամբ 50-60 մարդ մնացել է, մարդիկ անկրկնվում են, մարդիկ մի օր գալիս են, մի օր չեն գալի, ընդհանուր 50-60 մարդ ու այդքանից ընդամենը կարծում ես որ մի հոգի է հիվանդացել, այդ էլ տես պատահաբար մնացած մարդիկ չեն հիվանդում։ Օրինակ ես առաջին օրից մինչև այսօր այստեղ եմ, տունը գնում եմ մի քանի ժամով, 2-3 ժամով, ամբողջ օրը դուրս եմ, ընդհանրապես առողջ եմ, որովհետև եթե կա մարդու ներքուս մարդ առողջ է, այսինքն մարդ լավ է զգում իրան, արդեն ֆիզիկական ջերմություն, գրիպ, նմանատիպ բաները արդեն չեն գալիս կպնում, մարդու ոգին է կարևոր։ Իսկ տարածքը հսկող ոստիկաններ հետ ինչ-որ միջադեպեր, խնդիրներ լինում են գիշերները կամ ովքեր որ այս տարածքում են հերթապահում։ Նմանատիպ բաներ չեն լինում, շատ նորմալ են ոստիկանության ներկայացուցիչները մեր հետ հարգանքով եւ համապատասխանաբար նույն վերաբերմունքներ նրանք են ստանում։ Չկա որևէ խոչընդոտ, չհաշված այսօրվա առավոտյան փոքր միջադեպը։ Որեկան ժամը 10-ի կողմերը, 9-ից 15-ի կողմերը, որ ասացին մենք այլևս չենք կարող առավոտները պարկենք, այսինքն նո թափ թափված չլինի, քանի որ քաղաքացիները բողոքում են, պատնամշակութային շինություն է սա, նրան հարակից տարածք է, պետք է պահենք առավելապես մաքուր, կոկի, քաղաքրտված։ Ես մի կեր փորձեցինք,
նրանք նայեցին, թե մենք ոնց ենք հավաքում, համա մեզ սենց, նենց էլ մեզ հարմար, սենց էլ է հարմար, բայց ի վերջո մենք այնպես արեցինք, որ երկու կողմերին էլ հարմար լինի ու առանց խնդիրների շարունակենք մեր նստածությունը։ Բայց ձեր ընկերներին սպառնացել են, չէ՞, քիչ առաջ դուք դա էիք նշում։ Սպառնում են ոչ թե տարածքը վերահսկող ոստիկանները, սպառնում է հատուկ վարչությունը անչափահասների գծով, զբաղվում ազգային անվտանգության ծառայությունը։ Շարունակել եք դերձը։ Անպայման մինչև Արտուր Սարգսյանի խափանման միջոցի փոխումը մենք շարունակելու ենք։ Մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցիչները, այդ թվում նաև բժիշկը, հերթական անգամ այցելել են դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկում պահվող և հացադուլ հայտարարած հացբերող Արթուր Սարգսյանին, ուսումնասիրել են նրա առողջական վիճակը, համապատասխան բժշկական փաստաթղթերն ու պահման պայմանները։ Արթուր Սարգսյանը շարունակում է հրաժարվել բուժօգնությունից և քաղաքացիական հիվանդանոց տեղափոխվելուց։ Նրա նկատմամբ քրեակատարողական հիմնարկի բուժանձնակազմը սահմանել է 24 ժամյա հսկողություն։ Մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցիչների ամենօրյա այցերը Սարգսյանի առողջական վիճակի մշտադիտարկման նպատակով շարունակվելու են նաև ոչ աշխատանքային օրերին։ Մարտի 3-ին ժամը 12:10-ին ահազանգ է ստացվել, որ քաղաքացին գտնվում է Երևան քաղաքի Խանջյան փողոցում Ամբարձիչ կռունկի վրա, ցանկանում է ինքնասպանություն գործել նետվելով կռունկից։ Դեպքի վայրեն մեկնել 1 մարտական հաշվարկ, ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի օպերատիվ խումբը և հոգեբանական խորհրդատվության գծով հրահանգիչը։ Այժմ տեղական լուրերից օրերս Վանաձորում անցկացվեց ասմունքի հանրապետական մանկապատանեկան փառատոնի մարզային փուլը։ Փառատոնի ժյուրին դժգոհ էր մնացել մասնակիցների կատարողականից։ Մասնակիցները խորապես չեն կարողանում ընկալել հեղինակին և արհեստականորեն են ասմունքում։ Երևույթի պատճառները բազմաթիվ են, թեմայի շուրջ իմ գործընկեր Հերմինե Այվազյանը զրույց է ունեցել Լեռնուհի Գևորգյանի հետ, ով ոլորտում մեծ փորձ ունի։ Այն երեխաները, որոնք ինքնուրույն էին, զգացողությունը զգացվում էր։ Իսկ այն երեխաներին, որոնք ուսուցիչներ էին ուղղություն տվել, սխալ էր շեշտադրությունը և բառը այնպեսի սխալ էին ասում, որ գնում կպնում էր մյուս բառին, բոլորովին ուրիշ բան էր ստացվում։ Փոքր տարիքայինում ընդհանրապես չէին հասկանում, կարծես եկել էին դպրոց գնահատական ստանալու։ Ոմանք իսկապես լավ էին պատրաստվել, բայց ոմանց պատրաստվածությունը բավարար չէր։ Եվ մենք ցավով նկատում ենք, դա միայն իմ կարծիքը չէ, այլ մեր ամբողջ հանձնաժողովի, որ հատուկ ուսուցիչներ կան, որոնք փչացրել են երեխաների ասմունքը։ Փետրվարի 24-ին Լոռու մարզային գրադարանում կայացած ասմունքի հանրապետական մանկապատանեկան փառատոնի մարզային փուլի մասնակիցների ելույթները չեն գոհացրել ժյուրիի անդամներին։ Նրանք նշել են, որ կան ուսուցիչներ, ովքեր այսպես ասած փչացնում են աշակերտներին։ Վանաձորի քաղաքապետարանի հոգաբարձության և խնամակալության հանձնաժողովի քարտուղար Լեռնուհի Գևորգյանը փառատոնների կազմակերպման մեծ փորձ ունի։ Պոեզիայի և ասմունքի 25-րդ և երգի պարի և երաժշտության 28-րդ համաքաղաքային մանկապատանեկան փառատոնների հիմնադիրն է, մասամբ համաձայն է ժյուրիի դժգոհությունների հետ, իր դիտարկումներն է անում և հանդես գալիս առաջարկությամբ։ Քաղաքապետանը 4-րդ հարկում ինքը ասմունքում էր, առաջի հարկում լսվում էր. Տեր ուրախությունն անանձնական։ Ինձ համար անհասկանալի չի, որ պրոֆեսիոնալ մասնագետը, դերասանը, կարող է այդպես ասմունքել ու երեխաներն են հետո ասել, թե ով է փչացնում։ Բոլոր դերասանների մասը չի խոսքը, բայց համենայն դեպս ոչ բոլոր դերասանների են գրականությունը ճիշտ հասկանում։ Եվ մեծամասնով էլ ասմունքը շփոթում են թատերախոսության կամ թատրոնի հետ։ Մանկահասակ տարիքի երեխաներին, դպրոցահասակ տարիքի երեխաներից պահանջել, որ նրանք մեծի նման պետք է ընկալեն հեղինակին ու բացատրեն, ես ճիշտ չեմ համարում, որովհետև յուրաքանչյուր տարիքում յուրովի են ընկալում և յուրովի են մեկնաբանում հեղինակին։ Մեր հանրապետական դպրոցներում զգալի մասում, ինչքան որ ես գիտեմ, խմբակներ չկան, որովհետև մեր քաղաքային փառատոնին մասնակցում են հիմնական ոչ պատրաստված երեխաներ։ Լեռնուհի Գևորգյանը նշում է, որ դպրոցներում պետք է բացվեն ասմունքի խմբակներ։ Երեխաների հետ ավելի շատ պետք է աշխատանք տանեն գրականության լավագույն ուսուցիչները և ոչ թե դերասանները։ Հանրապետական փառատոնի մասնակիցների ժյուրին գող կհեռանար, եթե փառատոնին մարզը ներկայանար լավագույններով։ Հանրապետական փառատոնից առաջ օրինակ կառաջարկեի, որ տարբեր համայնքների լավագույն ասմունքով երեխաներին հավաքել և Վանաձորի մարզկենտրոնում երեխաներին վերապատրաստել։ Բանաստեղծ կլինի, որ գրականությունը լավ գիտի, լավ բանաստեղծներ, գրականության մասնագետներ։ Ինչ ունենք, չունենք, գոնե մենք մանկարժական համասահմանը ունենք, գրականության հրաշալի ամբիոն և հրաշալի մասնագետներ ունենք։
Ինչու իրանք չընդգրկել հանրապետական փառատոնի մասնակցող երեխաների աշխատանքներում, ես համոզված եմ, որ անվճար անհատույց նրանք կոժանդակին կօգնեն երեխաներին ճիշտ ուղություններ կտան, որ երեխաները չտապալեն։ Հանրապետական փառատոններում լավագույնը ճանաչված մասնակիցները սահմանափակվում են միայն առաջին կարգի մրցանակով։ Այնիշ Լեռնուհի Գևորքյանի կարծիքով մասնակիցները հետագայում նույնպես դրսևորվելու և զարգանալու հնարավորություն պետք է ունենան։ Լավագույն ասմունքով երեխաներին հայտնաբերել, եթե հայտնաբերում են, ապա հետագայում այդ երեխաների ուղին ինչպես է որոշվում, ինձ համար բարդ չէ, բայց բոլոր դեպքերում պիտի նաև հպարտությամբ նշեմ, որ մեր համակարգային մանկապատանեկան փառատոնին մասնակցած լավագույն ասմունքողները հանրապետական փառատոններում միշտ են շահել։ Խիստ կարևոր է, որ փորձառու մասնագետներ աշխատեն դպրոցահասակ երեխաների հետ, քանի որ այս տարիքի երեխաները շատ զգայուն են։ Կոպիտ խոսքը կարող է հանգեցնել նրան, որ դպրոցահասակ երեխան ընկճվի և խուսափի մասնակցել հետագա մրցույթներին։ Հերմինե Այվազյան, Կամոցատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։ Լոգոս հասարակական կազմակերպությունը 2016 թվականի հունիսից մինչև 2017-ի հունվար ամիսը հարցումների անցկացրել Հանրապետության 4 մարզերի 693 հաշմանդամություն ունեցող անձանց շրջանում և պարզել, որ հաշմանդամության խումբ ստանալու համար սոցապնախարարության բժշկասոցիալական փորձագնության գործակալության հանձնաժողովների անդամները մինչև 250 000 դրամ են պահանջում։ Թեման շարունակում են ԱՄԵԿ Plus-ի մեր գործընկերները։ Հաշմանդամության կարգ ստանալու համար մինչև 250 000 դրամ են պահանջում։ Լոգոս իրավապաշտպան կազմակերպության բժշկասոցիալական փորձակրության գործակալությունում իրականացված ուսումնասիրության արդյունքն է։ Պարզվում է, կարգը փոխելու համար ևս կաշառքի հատուկ գներ են սահմանված։ Եթե մարդը 3-րդ կարգից 2-րդ պետք է ստանա, ուրեմն 20-ից մինչև 35 000 դրամի միջակայքում է դատապարտվում։ 2-րդից արդեն առաջ ինքը թվերը մի քիչ 50-ից մինչև 80 000 դրամ աճում են։ Ընդ որում գումարի պահանջն արդար ծվում է նրանով, որ դրանք պետական վճարումներ են, միջդեռ նման վճարումներ գոյություն չունեն։ Ուսումնասիրությունները կատարվել են 2016 թվականի հունիսից մինչև 2017 թվականի հունվար։ Հարցումներն անցկացվել են Հանրապետության 4 մարզերի 693 հաշմանդամություն ունեցողի շրջանում։ Կազմակերպությունը, եթե արդեն ունի այդ տվյալները կոռուպցիայի վերաբերյալ, մարդիկ անձամբ նշում են, թվեր են նշում, իսկ ինչու իրենք դա չեն բարձրացրել այլ մակարդակի վրա, որ այսօր հավաքել են բոլորին և այդ տվյալները ներկայացնում են, դրանց հավաստիությունը ինչ կան է։ Գործակալության փորձագետը համամիտ չէ հետազոտության արդյունքների հետ, ասում է, իրենց հետ չեն համագործակցել։ Միջդեռ Լոգոսի ներկայացուցիչն ընդգծում է, իրավիճակը նույնն է նաև պոլիկլինիկաներում, երբ քաղաքացիները դիմում են հաշմանդամության կարգ ստանալու համար անհրաժեշտ 0-80 ձևը ձեռք բերելու համար։ Այս դեպքում գները տատանվում են 10-ից 30 000 դրամի սահմաններում։ Կարգի տրամադրման գործընթացի հստակ չափորոշիչներ չկա հաշմանդամության սահմանում։ Դա ավելի շատ իրականացնում են հանձնաժողովները։ Իսկ երբ որ արդեն մարդկային գործոնն է այստեղ ու գործի դրված, սուբյեկտիվ գործոնը բացառված չի։ Ուսումնասիրության արդյունքներն ուղարկվելու են բոլոր շահագրգիռ կառույցներին, այդ թվում սոցապ և առողջապահության նախարարություններ։ Քնչական կոմիտեի Լոռու մարզային քնչական վարչության Ստեփան Ավանի քնչականում հարուցվել է քրեական գործ Գյուլագարակ գյուղի միջնակարգի սաների թունավորման դեպքի արդիվ։ Մարտի 2-ին Գյուլագարակի միջնակարգի 6 աշակերտի ինքնազգացողությունը վատացել է և նրանք տեղափոխվել են Ստեփան Ավան բժշկական կենտրոն։ Նրանց մոտ ախտորոշվել է սննդային թունավորում, տվյալներ են ձեռք բերվել, որ դպրոցական սնունդ ծրագրի շրջանակներում 4-րդ դասարանի աշակերտներին սահմանված ճաշացանկով մատակարարվել է հաց և բրնձով ապուր, ինչը ուտելուց հետո 6 աշակերտների ինքնազգացողությունը վատացել է և նրանք ժամերանց տեղափոխվել են բժշկական կենտրոն։ Նախաքննությունը շարունակվում է։ Այժմ միջազգային լուրեր, Ռուսաստանի նախագահական ընտրությունների թեկնածու Ալեքսեյ Նավալնին հարված է հասցրել երկրի վարչապետ, նախկին նախագահ Դմիտրի Մեդվեդևին, հայտարարելով, որ նա երկրի ամենահարուստ և կոռումպացված մարդկանցից մեկն է, գրում է ԼՏՄ Սպարբերականը։ Հետաքննությունը, որը անցկացրել է Նավալնիի կոռուպցիայի դեմ պայքարի հիմնադրամը, լույս է սփռում պալատների, առանձնատների, հողակտորների, զբոսանավերի վրա, որոնց սեփականատերը հանդիսանում է Ռուսաստանի վարչապետը։ Փաստաթղթով Մեդվեդևը չի հանդիսանում այդ օբյեկտներից և ոչ մեկի սեփականատերը, դրանք պատկանում են անթիվ անհամար հիմնադրամների, որոնք ղեկավարում են նրա մանկության ընկերները և ընտանիքի անդամները։ Միասնական Ռուսաստան կուսակցության ղեկավարը ստեղծել է բարեգործական հիմնադրամների կոռումպացված ցանց, որոնք օգտագործվում են օլիգարխներից գումարներ շորթելու համար, մեկնաբանում է Նավալնին իր հետաքննության մեջ։ Հոդվածում նշվում է, որ ռուսական հեռուստաալիքները լրրել են այս նորության մասին, քանի որ Նավալնին վտարված է այդտեղից, սակայն կոմպրոմատ հանդիսացող դոսյեն տարածվել է ցանցում կայծակնային արագ
հաջողությամբ։ Հրապարակումից մի քանի ժամ հետո ֆիլմի դիտումները գերազանցել է 500,000։ Նշենք, որ Նավալնի գնահատմամբ Մեդվեդևի հարստությունը գերազանցում է 1 միլիարդ դոլարը։ Իսկ ահա Նյու Յորքում հրդեհ է բռնկվել Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի 5 աստղանի հյուրանոցի շենքում։ Զանգվածային լրատվամիջոցների տվյալներով բռնկումը տեղի է ունեցել 47 հարկանի շենքի սենյակներից մեկում տեղի ժամանակով գիշերը ժամը 4:15-ին։ Հրդեհը տարածվել է հարևան սենյակի վրա, սակայն հրշեջների ջանքերով հնարավոր է եղել կրակը հանգցնել մեկ ժամ անց։ Հրդեհի հետևանքով տուժածներ չկան, պատճառը առայժմ հայտնի չէ։ Եթե ոչ արդարացի մերժում եք ստացել իրավասուատյանների կողմից, արձանագրել եք սեփական իրավունքների խախտման դեպքեր կամ ունեք խնդիրներ, որոնք դարձել են մտահոգության առիթ, Մունետիկ լրատվականի թեժ գծի միջոցով բարձրաձայնեք այդ խնդիրները։ Թեժ գծի հեռախոսահամարն անփոփոխ է 20524։ Թողարկումն ավարտում են եղանակային կանխատեսումներով ըստ արտակարգ իրավիճակների նախարարության մարտի 4-ին կեսօրից հետո 5-ի գիշերը շրջանների մեծ մասում ցերեկը Սյունիքում եւ Արցախում սպասվում են տեղումներ, 6-ից 8-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավ-արևմտյան ուղղությամբ է վարկյանում 3-ից 8 մետր արագությամբ, օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ես հրաժեշտ եմ տալիս ձեզ, շնորհակալ եք հետևել Լոռի հեռուստաընկերության եթերին, ցտեսություն եւ ամենայն բարի։